Գոր Հակոբյանը ծնվել է 1992 թվականի մարտի 21-ին Լոռու մարզի Ջիլիզա գյուղում։ Տան փոքր որդին էր, ունի մեծ եղբայր։ Գորը շատ լավ է սովորել, դպրոցում միշտ առանձնացել է իր հասարակ պահվածքով, իրեն ոչ մեկից բարձր չի դասել։ Շատ բարեհոգի տղա էր, բոլորը հիանում էին իր տաղանդով, ասում է ուսուցչուհին։ Դպրոցն ավարտել է գերազանց։ 2012-14 թվականներին ծառայել է Մարտակերտում։ Գորն իր հայրենիքը շատ էր սիրում։ Եթե հայրենիքը նրան կանչեր, առանց վարանելու, առանց երկմտանքի պատրաստ էր գնալ։ Նա ապրիլյան քարորիա պատերազմի մասնակից էր, կամավորագրվել և գնացել էր։ Բնավորությամբ մեղմ էր, հանգիստ, նվիրված, ընկերասեր։ Մայրն ասում է, որ առանց ջան արտահայտության չէր կարող, միշտ լավ խոսք պետք է ասեր։ Գորը նախքան իր բանակ գնալը 100 ծառ էր տնկել, որոնք իրենց պտուղները արդեն տվել են։ Երբ մարտի դաշտում էր, զանգել էր մայրիկին և ասել, որ երբ քաղի են կույզները, առանց նրա չկոտրի, թող սպասի, մինչև կգա և միասին կկոտրեն։ Գորը չկարողացավ իրականացնել իր ցանկություններն անձամբ, բայց իր հարազատներն իր փոխարեն են իրականացնում, այգին հսկում։ 2014 թվականից Գորը պայմանագրային ծառայության է անցել ԱԱՑ զորքերում, 2020 թվականի հոկտեմբերի 31-ին կամավորագրվել և մեկնել է առաջնագից, նոյեմբերի 8-ին Գորը զոհվում է ԱԹՍ-ի հարվածից, հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական ծառայության մեդալով։